Բարևար ջան, այսօր խաղը մի հատ շատ խնդալու խաղ ու հետաքրքիր խաղ, Վարկ Մաստեր։ Մինչ ես սկսեմ արդեն խաղը, դու քիչ եք մի հատ բաժանորդակ ժեշտալիքին ու լայքերը դրեք։ Սյո, ուրեմն ես այցը, ես այցի ինչ ենք անում, որը ինչ եղավ, այս եսի գիտի քայլելով էտ ենք, բայց ուր ենք եթալու։ Լավ, հաստացանք, ուտնա չնդը նկարագրից, ճիշտաց, սյո, որը ինչ ասում է ախտելիան մերտացում, սապկի այցը, այցը դե ուլա, որ ես թրնում է, լավ, լավ, ես օյնը խաղանք, եթե ես է օյնովա, այս պետք զգուշ լինենք մերան։ Սի կաղա, հոպ, ադա մերան։ Ադա հելի դեղ։ Այդյան, ինչապետ որ ես պիսի հետաքրքիր խաղերը շուտ դուր գալիք։ Բաժանորդագրվում ենք ալիքին, ակտիվ ենք լինում վիդեոների տակ ու սթրիմերի տակ և լայքում ենք վիդեոները ու սթրիմերը, այդ իրեք բանն ասել, ակտիվ ենք լինում, լայքում ենք, բաժանորդագրվում ենք ու և այսպիսի հետաքրքիր խաղեր ունենանք դոստի գալիք, համ խնդալու խաղ, համ էլ վախենալու խաղեր։ Հոպ, հոպ, այս ինչ պիտի անենք ստեղ, որ չենք ունենք ես ձերի մեջ, եսի մեկ, հետո, եսի երկու, արա հելի երավ մեզ, հետը կրծոց արա, այս ինչ մեծ կցենք, հաջորդը ստեղ, մյուսը ստեղ, շուշուտ հելի, հոպ, ունչը կարում են տացնեք խաղան, այդ ոչխարից են հանեց, այդ սինց ոչխարին նումա, մեկ, երկու, իրեկ, չոց, մեկ, այդ հիմա կոնքերը, այդ հիմա կոնքերը, մեկ, երկու, իրեկ, չոց, մալատից հիմա ճարնեն, մեկ, այդ հաչի, զղկում, այդյան, եթե ես դուրս ու դա ես խաղը, ես խաղից ոնցոր երկրորդ խաղն էլ կա, ոստի առաջինը երկրորդն էլ կա ես խաղի, ես երկրորդն էլ խաղը, եթե կարում ենք ես սերիայում ես լարև ամբողջ ուլերը անցնում, ոպ, ոպ, ըհը, հելին, ինիս, լայքերի մասին չեն մորվում, հա, այսին, սի հիմա բոյ էորդ մինք, երորդ լևել մինք, հասե, հոպ, չունգնես, չունգնես, որ, եմ խնդալու խաղա, ամեն վախում ես ընգնես, մեր չպատգատ բացեն, մի վարկյան հելը միատ ոտերը միատ ճող եմ, դնարայք մեղու, ոտան կնգնես մերը վարա, հոպ, տծը ծադա, ես հոց անսնում, նմի բարտյան ես սիմացան ուծա, չէ կիչէ, երբ հետո պտի տան գլշում, մեղում ծատկի, անսը չէ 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 չէ, լավ, չէ անսը պտեսի, մեղում ծնցանք, Հոպ, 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 ինիշ ասնը, արեց ինչ հեղա։
Մեռնելուց բարձրացա։ Ճիշտ արդեն մեռա։ Ֆինիշի վրա։ Մեր։ Ոսի։ Չէ, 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 չէ։ Ես չէ, ավսրա ոտերը մի ճիշտ։ Ուզի չի կայնում, չի կայնում։ Ես ինչ խաղ եմ խաղում եմ։ Հրի այդ ինձ։ Հրի, հրի։ Հրի կիտես ույնը։ Արա չինում էլ ուի կայնել ես քարի վրա։ Մետ։ Ես ու ոտը դիր։ Ես ապտես դի, արա ոտը դիր քարի վրա նարա։ Ոտը ետեր ոտը լի, հետի ծախեց։ Արա կիտ չին կայնում վրա։ Կայնի արա, արա կայնի ասում, արա, ոտը դիտ, իմա այսի, սյո, ոնցոր ոնցոր, վերջ, այսի մեկ, մյուս ուրա, ֆինիշը մեր ուրա, չքան դվեց, ֆինիշ, վերջ, ֆինիշ, Հազիվ անցան տեսերին է։ Հոն դրվա կարիս ես չորսա սատկուլիա։ Մենք ես կոպեկներով ինչ կարան կարնենք, որ չնդնես, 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 որը թան դվաց։ Մնաս արա խիչ ես մնում է տարվ։ Ուվես տեղ ինչ հառացել։ Կայլի, կայլի, կայլի արա։ Մնայի ոտեղ ինչ եմ անելու։ Ես կարում արա շպարտացվածում։ Սյո բացեց, ամայրա բացեց։ Այս ես ինչ են տանում ենք, այս կիտեց ենք։ Սա մի հատ պերսոն ես հատ արեցրան պիտի տայիր, ես դիարկին պիտի տայիր մեզի։ Վերջում են չինքանի։ Հետո, տալշը։ Արեսի, սի մերաց այս, մերացին տալիս եք, որ ինչ անին։ Հապա ոնց թարնենք էտ ճրից։ Դա ոնչ որ մի բան պիտի կա։ Սպացում եմ, հիմա ինչ պիտի դաստը։ Ոչ պի բան։ Ոչ պիտի անցնենք ես աշխարը։ Ունթը, արա ծիշտ ապտի կայնիք ես չլիմ է, ինք ընգնում են գրամոր ենք, ես մերած մաստում է ես մերնի։ Ի ռաս, ի դվա, հետո դալշը գնացին, գնացին կայտ դիակ,
Հետո մի հատ երեք չեք միացնում մեզի, մեր համար մի հատ երեք միացրեք, go to, արա այս խես ներնում, արա այս ծառուց աստեղ, հոպ, երեքը միացրեք լայ, գնաց, ջան, այսօր այսքանը, հուսով եմ ձեր դուր եկավ, երևի լիքը խնդացի, այս պերսոնաժի ունենք են համայն պերսոնի, սրա ոտելի վրա, սատքի, այսքի, մերած մարդը նորիտ մերնում է, ոնց կարող տես բան լինի, այդի հեզի մարդը չէ, սի կենթանի է ինչ է, բերել են ես խավելի, սի հայրջան այսօր այսքանը, լայք է դնում, բաժանք է բուզում, կարիքին ուրի սպասում ենք, Երևի սրա դեպքս սրան։ Հերավոր մենավոր ու մեղավոր հոգի լույս չի տալու, կամ մի լավ միջոց խեր։